Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Այ 6 անգամ 7 ներկնած գեստի փող անգամ չես ունեցել սկանդալային տիկտոկերները Մագահարությունյանի և Քին Քրուզայի միջև։ Բլոգեր Մագահարությունյանն ու մասնակցությամբ քաղցած սպասում են հաղորդման թողարկումը, վերջերս բավական աղմուկահարույց էր դարձել, իսկ Մագան էլ հայտնվել էր քննարկումների կիզակետում հաղորդավար Սուրեն Շահբերդյանի հետ ունեցած կոնֆլիկտի պատճառով, կրկին սկանդալների մեջ են։ Այս անգամ կոնֆլիկտի մեջ են հայտնվել երկու տիկտոկերներ՝ Մագահարությունյանն ու Ռուզանա Բարսեղյանը, ով համացանցային օգտատերերի շրջանում առավել հայտնի է Քինգ Ռուզանունով, և ով աչքի ընկնում իր էպոտեժային կերպարով, կարմիր մազերով և բազում դաջվածքներով։ Նրանք միմյանց վիրավորել են օնլայն դիրույթում, մեղադրելով միմյանց իրենց անցյալը չհիշելու, աստղային հիվանդությամբ տարապելու, միմյանց մասին բամբասելու մասին։ Մագահարությունյան Instagram-յան իր էջում գրել է հետևյալը. «Ինչպես շատ ու շատ լուրջ կազմակերպություններ ու շրջանաներ չեն ուզում առնչվել քո նմանի հետ, ճկլասիդ պատճառով, նույնքերպ նաև ես չեմ ուզում քո անունն անգամ գրեմ իմ ստորիում»։ Ծիծաղալ ունենա, որ այդ էակին ես բլոկել եմ իմ գաղջ կոնտակտի պատճառով, որ այլևս թոփերումս չտեսնեմ, բայց ես հասել եմ իմ կյանքում նրան, որ քո պես շատ ու շատ վառված ու գաղջ դեմքեր բլոկով լինելով հանդերձ մեկա հետաքրքրված են, ոնց որ դու ես ասում, ֆեյք ու զորով աստղ ցարքած մարդուց, ահա թե ինչ են հասել, ուզ դու ինչ ես հասել քո կյանքում»։ Ի պատասխան Մագայի վիրավորանքի Քին Քրուզը տեսանյութ է հրապարակել, նշելով, որ սրճարաններ, որոնք Մագային նույնպես արգելել են, իրենց մոտ այցելել։ «Ամեն անգամ ասում ես, ինչեր ես հասել, բայց այդ ցույց է տալիս, որ իրականում ոչ մի բանի էլ չես հասել ու տենց դնում պարծելում ես. Քեզ թվում է, ես ցույց եմ տալիս, ինչերի եմ հասել, ես կարևոր մարդկային արժանիքների եմ հասել, իսկ դու ինչպես միշտ նյութականով չես չափում, ու մեկ է մազի գույն ներկելով, որ գոնե փողոցով ճանաչեն քեզ»։ Բացի դրանից նաև գրավում է արել, որից պարզվում է, որ տիկտոկերները չեն կարողացել իրենց առաջարկող գովազները կիսել։ Այ 6 անգամ 7 1-1 հետ ֆրա, տես ով ես եղել, ներքնազգեստի փող անգամ չես ունեցել, նոր արի, վերևից նայիր սաղին»։